Բարի երեկո, բարի գալուստ Թայլուր, ես Աննա Թորոսյանն եմ, ծանոթացեք մեր հիմնական թեմաներին։ Կազանից հետո ինչի վառապացույցն էր այս հանդիպումն ըստ ՀՀԿ Մամուլի քարտուղարի։ Ասեն, որ 7 անգամ Ադրբեջանի ղեկավարությունը ոչ թե իրականացնում է բանակցություններ, այլ շատ ավելի իրականացնում է բանակցությունների իմիտացիա եւ խնդիրը տանում է փակուղու։ Հերթական փակուղու առաջ Թուրքիական սահմանին երկու կողմն էլ կուտակում են զորքեր։ Վասկարշավ մայրաքաղաքի կենտրոնում հանրապետության հրապարակից Ամիրան փողոցով դեպի Մաշտոցի պողոտա եւ հաղթանակի կամուրջ։ Նեապոլում, ինչպես կայսերական Հռոմում, Ներոնի պես այս գիշեր նեապոլցիներն այրել են պիցայի հայրենիքը։ Եվ փոքրիկ գայլի երիտասարդ ընկերները կամ համասարանակաների սև խորհրդանիշը։ Մայիսին ծնված փոքրիկ գայլուկի որպես կենդանի խորհրդանիշ նվիրել են ուսանողներին։ Ավարտելով Արցախյան կարգավորման բանակցային հերթական փուլը, նախագահի գլխավորած պատվիրակությունը վերադարձավ Երևան։ Կազանում կայացավ նախագահներ Մեդվեդևի, Սարգսյանի եւ Ալիևի հերթական եռակողմ հանդիպումը։ Մոտ 3 ժամյա բանակցություններից հետո տարածվեց համատեղ հայտարարություն, որում մասնավորապես պետությունների ղեկավարները արձանագրեցին փոխմբռնման ձեռքբերումը մի շարք հարցերի շուրջ, որոնց լուծումը կնպաստի հիմնական սկզբունքներին հավանություն տալու համար պայմանների ստեղծմանը։ Հայաստանի նախագահը հանդիպել է ԵԱՀԿ Մինսկի խմբի եռանախագահների եւ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկի հետ։ Արտգործնախարար Նալբանդյանը ուշ երեկոյան որոշ մանրամասներ ներկայացրեց բանակցության ընթացքից եւ մատնացույց արեց, թե ինչ պատճառով հնարավոր չեղավ հասնել միջազգային հանրության ակնկալած համաձայնությանը։ Պատճառն ըստ նախարարի այն է, ինչի մասին զգուշացրել էր Հայաստանի նախագահը Ստրասբուրգում Կազանյան հանդիպումից դեռ 2 օր առաջ։ Ադրբեջանը առաջ է բերել նոր առաջարկություններ, ընդունելու փոխարեն այն, ինչն արդեն համաձայնեցված էր միջազգային միջնորդների հետ։ Հանրապետության նախագահը Ստրասբուրգում, գիտեք, որ հայտարարել էր, որ կարելի է դրական արդյունքներ ակնկալել, առաջընթացը ակնկալել Կազանում, եթե Ադրբեջանը նոր փոփոխություններ չառաջարկի։ Սակայն Կազանը բեկումնային չեղավ, որովհետև Ադրբեջանը պատրաստ չեղավ ընդունել վերջի տարբերակը, որը առաջարկվել էր եռանախագահների կողմից, հիմնարար սկզբունքների մասին է խոսքը։ Գիտեք, որ Դովիլում եռանախագահող երկրները կոչ էին արել նախագահներին համաձայնության գալ Կազանում։ Իր հեռախոսազրույցների ընթացքում նախագահների հետ նախագահ Օբաման էր նույն կոչ արել, նաև Ֆրանսիայի նախագահ Սարկոզին ուղերձներ էր հղել նախագահներին։ Սակայն ադրբեջանցիները, ադրբեջանական կողմը մոտ 1 տասնյակ փոփոխություններ առաջարկեց։ Եվ դուք հասկանում եք, իհարկե, դա էր պատճառը, որ, ինչպես ասեցի, Կազանը բեկումնային չեղավ։ Բոլոր դեպքում հանդիպումը, կարծում եմ, օգտակար էր այն իմաստով, որ շարունակվեցին մանրամասն քննարկումները, եւ կարևորն այն է, գիտեք, որ վերջի 3 տարիների ընթացքում ինչքան մեծ ներդրում է ունեցել Ռուսաստանի նախագահ Մեդվեդևը այս կարգավորման գործընթացի մեջ, եւ կարևորը նա էր, որ ինքը իր պատրաստակամությունը հայտնեց շարունակել ջանքերը մոտեցնելու համար, համաձայնեցնելու համար սկզբունքները, որպեսզի վերջնական համաձայնություն ձեռք բերել սկզբունքների շուրջ։ Վերջի 3 տարիների ընթացքում սա արդեն 12-րդ հանդիպումն էր, բայց այս գոնե վերջի 1 տարվա ընթացքում այս սցենարը, երբ որ Ադրբեջանը փաստորեն նոր եւ նոր փոփոխություններով առաջարկներով է հանդես գալիս, արդեն 4-րդ անգամ է առնվազն կրկնվում։ Սա է իրականությունը, բայց շարունակելու ենք բանակցությունները, որովհետեւ կարգավորման համար այլ ճանապարհ չկա, միայն բանակցությունների միջոցով, խաղաղ ճանապարհով լուծել հիմնախնդիրը։ Երեկոյան բանակցություններից հետո նախագահ Սարգսյանը Դմիտրի Մեդվեդևի հետ Կազանի դիասպորտի համալիրում դիտել է Ռուսաստանի նախագահի մրցանակի համար անցկացված ձիարշավը։ Եթե այս միջոցառմանը ներկա չէր իր Համալիևը, նա հերթական անգամ հեռացել է ծրագրվածից շուտ բանակցությունից անմիջապես հետո։ Сейчас надо уже свой, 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 свой,
Նախագահի դեռ Ստրասբուրգում արած շեշտադրումներն ու իրադարձությունների հնարավոր զարգացման սցենարն այսօր հրապարակ հանեց նաև ՀՀԿ մամուլի քարտուղարը։ Հանրապետականի խոսնակը վստահ է, Ադրբեջանի ապակառուցողական, խուսափողական ու դեպի փակուղի տանող վարքագիծը պետք է արժանի գնահատական ստանա։ Հակառակ դեպքում բեկումնային առաջընթացի մասին փորձագիտական լուրջ վերլուծությունն ու համանախագահողների հիմնավոր վստահությունն ամեն անգամ դեմ կառնի Ադրբեջանի ներքին սպառման, ռազմատենչ ռետորաբանությանն ու դիվանագիտական սեթևանթանկին միջազգային հարթակում։ Հանրապետական կուսակցության մամուլի քարտուղարը հիշեցրեց, որ Կազանի հանդիպման նախորդին Հայաստանի նախագահը Ստրասբուրգում շեշտել էր. «Մեր իշխանությունների դիրքորոշումը համանուն չէ Միսկի խմբի համանախագահությունների առաջնորդների կոչին և իր ժողովրդին ի տարբերություն Ադրբեջանի իշխանությունների պատրաստում է խաղաղության»։ Հայաստանի արձագանքն այդ հայտարարությանը հստակ էր ու դրական, ինչը չսասի պաշտոնական Բաքվի մասին, նշում է ազգային ժողովի պատգամավորը։ Պատահական չէ, որ նախագահ Սարգսյանը իր ելույթում Ստրասբուրգում նաև նշեց, որ Ադրբեջանը գնում է ռասիզմի ճանապարհով և կառուցում է երկիր, որտեղ պատերաստում է պոտենցիալ պատերազմող քաղաքացիներ, ի տարբերություն Հայաստանի, որը ցանկանում է տարածաշրջանում խաղաղություն և կայունություն, և թե Հայաստանը և թե Արցախը պատերազմ լինելով պատերազմի, այնուամենայնիվ կառուցում են ժողովրդավարական հասարակություն, ժողովրդավարական երկիր, ի տարբերություն Ադրբեջանի։ Միապետական վարչակարգի վերածված Ադրբեջանը կառուցում է երկիր, որի հիմնական գաղափարը ռազմատենչ ռետորաբանությունն է ու հայատեացությունը։ Հանրապետականի խոսնակը հիշեցնում է, որ ռազմատենչ ռետորաբանությունը երբեք օգտակար չի եղել դրանով զբաղվող պետությունների և ժողովուրդների համար։ 20-րդ դարի կեսերին, երկրորդ աշխարհամարտի ժամանակ նմանատիպ պետություններ և ղեկավարներ կային, նույն Իտալիայում Մուսոլինին էր, ֆաշիստական ռեժիմով, Գերմանիայում Ադոլֆ Հիտլերը իր նազիստական ռեժիմով, որոնք կառուցում էին ռասիզմ, որոնք կառուցում էին ռազմամոլություն, որոնք կառուցում էին պատերազմ։ Եվ որոնց հասարակությունները այո պատրաստ էին պատերազմին։ Սակայն մենք տեսանք ինչ տխուր հետևանքներ ունեցավ դա։ Շարմազանովը նշում է, որ Հայաստանի երեք նախագահների օրոք էլ մեր երկիրը մշտապես ասել է, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, սակայն այն որևէ ընդհանրություն չունի Լեռնային Ղարաբաղի հետ, որովհետև Արցախը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում։ Ղարաբաղի ադրբեջանական հակամարտությունը տարածքային վեճ չէ, այն ինքնորոշման իրավունքի իրացման խնդիր է։ Ավելին, ՄԱԿ-ի կանոնադրությամբ ինքնորոշման իրավունքը ՄԱԿ-ի նպատակներից է, իսկ տարածքային ամբողջականությունն ընդհանրեն սկզբունք։ Սկզբունքները պետք է նպաստեն նպատակների իրականացմանը, որպեսզի բոլորիս մոտ հստակ պատկերացում լինի, պետք է եւս մեկ անգամ նշեմ, որ Ղարաբաղի ադրբեջանական կոնֆլիկտը տարածքային վեճ չէ, դա ժողովուրդների ինքնորոշման իրավունքի իրացում է, որից օգտվել է Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը այն ժամանակվա ԽՍՀՄ սահմանադրությամբ և բոլոր միջազգային նորմերին համապատասխան։ Ադրբեջանը պարբերաբար տապալում է բանակցությունները և ըստ ՀՀԿ մամուլի խոսնակի դա անում է կանխամտածված։ Այդ երկրի իշխանությունները հասկանում են, որ Հայաստանի նախագահը և Հայաստանի որևէ պաշտոնյա կես քայլ անգամ չի նահանջի այն դիրքորոշումից, որ Լեռնային Ղարաբաղը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, թեկուզ և ամենալայն ինքնավարությամբ։ Այս իմաստով ես գտնում եմ, որ այո, ադրբեջանական կողմը ամեն անգամ խնդիրից խուսափում է կամ տանում է դեպի փակուղի իր ոչ կոնստրուկտիվ գնահատականներով, և դրա ապացույցը նաև Կազանի հանդիպումն էր, որտեղ նրանք մի կողմ դնելով կամ արհամարելով կամ ջարգելով համանախագահ երկրների ղեկավարների Դովիլյան հայտարարությունը ոչ թե առաջ շարժվեցին, այլ մի քանի քայլ կատարեցին դեպի ապակառուցողականություն։ Ազգային ժողովի հանրապետական խմբակցության քարտուղարը նշում է, որ բեկումնային առաջընթացը, որի մասին խոսում էին փորձագետները, համանախագահող երկրների ներկայացուցիչները շատ դեպքերում կախած է Ադրբեջանի կառուցողական մոտեցում հանդես բերելու կամքից։ Հայաստանը երբեք չի գնալու միակողմանի փոխզիջման, և ամենակարևորը, Արցախի կարգավիճակն ու ճակատագիրը պետք է որոշի Արցախի ժողովուրդը, ինչպես նաև Ղարաբաղի ադրբեջանական սահմանի ճակատագիրը։ Հայկ Հովանիսյան, Էդգար Դավթյան, Հայլուր։ Ղարաբաղն իր կարգավիճակն ու ճակատագիրը որոշեց դեռ 90-ականներին, իսկ Արցախի այսօրվա համար կռված մեր սահմանամերձ գյուղերն այժմ դարձել են ուխտատեղի։ Բերքաբերը, դա Տավուշի մարզում է, Ադրբեջանից էլ մի կես կիլոմետր է հեռու, պատերազմի ժամանակ գրեթե ամբողջությամբ հետակոծվեց, պաշտպանության դուրս եկավ ամբողջ գյուղը։ Մայիսյան հերոսամարտերին ու Հայաստանի 20-ամյա անկախությանը նվիրված ուխտագնացության վերջին կանգառը բոլորիս հաղթանակ Արցախում է։ ԵԿՄ արդեն ավանդական ուխտագնացության Տավուշյան կանգառը մեր թղթակցի տեսանյութում։
Ուխտագնացության երրորդ հասցեն Տավուշի մարզներ, առաջին կանգառը Բերքաբեր գյուղը, վայրը պատահական չեր ընտրվել։ Սահմանից 500 մետր բաժանող ադրբեջանական 3 գյուղերով շրջապատված Բերքաբերում 90-ականներին հրետակոծվել է տների 80%-ը, սահմանային կռիվների ժամանակ ունեցել են 10 զոհ, տասնյակ վիրավորներ։ 120 բերքաբերցիներ կանգնել են գյուղի ինքնապաշտպանության դիրքերում, նրանց շարքում ներկայիս գյուղապետը։ Ունեցել ենք 120 հատ պաշտպան գյուղին, որոնք միջև վերջին օրը մասնակցել են ինքնապաշտպանությանը եւ հաղթանակով դուրս եկել։ Ուխտագնացությանը միացել էին նաեւ մարզային եւ տեղական իշխանությունները։ Գյուղամեջը հազվադեպ մարդաշատ էր։ Հանդիպումը սկսվեց գյուղի զոհված ազատամարտիկների հիշատակի հուշակոթողին եւ ազատամարտի բոլոր նահատակների հիշատակին խոնարհումով։ Իսկ մեր կողքին ապրող հաղթանակը կերտողներին սպասում էին երախտիկի խոսքերն ու պարգևները։ Մարզի մոտ 500 ազատամարտիկներ պարգևատրվել են Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի նախագահների, Հանրապետության պաշտպանության նախարարության, երկրապահ կամավորականների միության մեդալներով եւ պատվոգրերով։ Միայն Արցախի պաշտպանությանը Տավուշը զոհել է իր 212 քաջորդիների, իր խոսքում նշեց երկրապահ կամավորականների միության վարչության նախագահը։ Տավուշում 2000-ից ավելի երկրապահի անդամներ կան, բայց ես այդպես չեմ մտածում, քանի որ Տավուշ բառը հենց երկրապահ բառը։ Տավուշի այսօրվա նորածինից մինչև խորցերություն բոլորն են երկրապահ։ Բոլորն են երկրապահ, որ ծնվում են այստեղ, ապրում, իրենց վստահությամբ, իրենց ուժ ու եռանդը չեն խնայում մեր պետության, պետականության համար։ Մարտակերտը, Հադրութը պաշտպանում է Տավուշից, Երևան քաղաքը սկսում է Տավուշից։ Եթե Տավուշը իր տեղում ամուր չլի, վստահ չլի, ուրեմն ոչ Մարտակերտ, ոչ Հադրութ, ոչ Երևան, ոչ Էշմիածին չեն կարող ամուր լինել։ Մենք խաղաղություն ենք ուզում, բայց միշտ պատրաստ ենք պատերազմի, ասաց Արցախի հերոսը եւ ի պատասխան ադրբեջանական կողմի հաճախակի ռազմաշունչ հոխորտանքին հարկամարեց հիշեցնել։ Ինչքան շատ ունեն, քան շատ կկորցնի, ինչքան շատ փորձեն, այնքան շատ կվնասվի։ Եթե չեն բավարարվում այդ իրենց կորցրածով, ես Բաքու գործել ունեմ։ Իսկ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հերթական բանակցային գործընթացի առնչությամբ կոչ արեց դիվանագիտության ճակատում էլ վստահել Հանրապետության նախագահին, քանի որ նրա խոսքով այս պահին մեր երկրում նրանից լավ ոչ ոք չի պատկերացնում եւ դիրապետում իրավիճակը։ Չեմ անեմ, խոսքով դիվանագիտության մեջ են, ինչ են խոսում, բայց ես վստահ եմ, որ մեր նախագահն մեզնից մեկն է։ Երկրապահ կամավորականների միության արդեն ավանդական դարձած ուխտագնացության շրջանակում ոչ միայն հանդիպումներն են սահմանամեծ բնակավայրերում կամ զորամասերում, այլև սոցիալական ծրագրերը։ Մեր զոհված ընկերների ընտանիքներն իհարկե սոցիալապես աջակցելուն զուգահեռ բավականին կարևորում են բարոյական աջակցությունը։ Հինաշարժական խնդիր ունեցող ազատամարտիկ մեր զինված ուժերում 6 տարի ծառայած 57-ամյա Վազգեն Մայլյանի համար էլ սայլակ էին բերել։ Ուխտագնացության մասնակիցներին ուղեկցում էին նաև մայրաքաղաքից մի քանի համույթներ։ Երեքօրում կհասցնեն լինել սահմանամերձ Պարավակար Բարեկամավան գյուղերում, Դիլիջանում։ Հունիսի 28-ին մեկնարկած ուխտագնացության երթուղին կձգվի Սարդարապատից Հանրապետության մարզերով մինչև Արցախ։ Գայանե Թամամյան, Մարտիկ Ճաղարյան, Հայլուր։ Էրեբունին ֆրանսիական աչքով Դեսպան Ռոնոն այսօր իր համար բացահայտեց ուրարտական պետության միջնաբերդը, ծանոթացավ հայ-ֆրանսիական արշավախմբի պեղումների արդյունքներին։ Նշեմ, որ հունիսի 4-ից միջնաբերդում քառամյա գիտահետազոտական ծրագրի վերջին աշխատանքներն իրականացնում է հայ-ֆրանսիական հնագիտական արշավախմբը։ Trouver à faire revivre l'identité archéologique de Yerebouni et Yerevan. Ես շատ ուրախ եմ, որ ինձ համար բացահայտվեց Երևանին, այստեղ հայ-ֆրանսիական համագործակցության հրաշալի մթնոլորտ է թակավորում եւ մենք մտադիր ենք հետեւողականորեն շարունակել այդ համագործակցությունը՝ հանուն հնագիտության եւ պատմամշակութային վայրերի հեղինակության տարածման։ Կրքերը բարբակվում են թուրք-սիրիական սահմանին, ռազմական ստորաբաժանումների կուտակումը երկու կողմում էլ շարունակվում է։ Ծայրահեղումը մտահոգիչ, իրավիճակին Միացյալ Նահանգների գնահատականն է։ Իսկ միջազգային փորձագետների դիտարկմամբ սա արտաքին ճակատում Թուրքիայի հերթական ձախողումն է։ Զրո խնդիր հարևանների հետ արտգործնախարար Դավութողլուի դրույթն այդպես էլ մնում է բարի ցանկություն, ստացվում է ոչ թե զրո խնդիր հարևանների հետ, այլ զրո հարևան, ում հետ չկա խնդիր։ Ուրբաթորի աղոթքը ցույցերով ու երթերով ավարտելու վերջին ամիսներին ձևավորած ավանդույթը սիրիացիներն այս անգամ էլ չեն խախտել։ Դամասկոսի, Հոմսի եւ մի շարք այլ խոշոր քաղաքների փողոցները ողողած ցուցարարներին դարձյալ ցրել են 15 մարտ զոհվել է։ Արնահության համար Դամասկոսը մեղադրել է զինված խմբավորումներին, որոնց գործողություններից Սիրիայի պետական հեռուստաընկերության տվյալով դժվար է նաեւ իրավապահներ։ Բախումների կենտրոնը դարձյալ Հոմսն էր։ Երիտասարդներն այստեղ գրոհել են խանութներն ու վարչական շենքերը։ Նախագահ Ասադի
բանաժարականը պանջող հակակառավարական ցույցերի մասնակիցների դեմ կիրառվել է արցունքաբեր գազ, ըստ որոշ աղբյուրների նույնիսկ կրակ է բացվել։ Մեղավորն ըստ քաղաքական վերնախավույտ դարձար զինված անցագործներն են, հենց նրանց ու նաև դասալիք զինվորականներին են հետապնդում Թուրքիայի հետ սահմանային գոտում հատուկ գործողություն իրականացնող սիրիացի ջոկատայինները։ Այստեղ մեծ քանակությամբ զորք է տեղակայված։ Սիրիական ռազմական ստորաբաժանումները, այդ թվում նաև զրահամեքենաները թուրքական սահմանային գծից 500 մետր հեռավորության վրա են։ Սահմանին զորքեր է կուտակել նաև Թուրքիան, զինվորները բերվել են մարտական վիճակի։ Սահմանին տիրող դիրության վերաբերյալ Իրան հանգստությունը Սիրիայի արտգործնախարարին է հայտնել Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Դավութոգլուին սակայն հասկացրել են, որ զորքի տեղաշարժը Սիրիայի ներքին խնդիրն է։ Դամասկոսն Անկարայից պահանջել է ոչ մի դեպքում չհատել իր սահմանները։ Թուրքիայի սահմանային շրջանից զորք հեռացնելու կոչով Սիրիայի իշխանությանը դիմել Միացյալ Նահանգների պետքարտուղարը, ըստ Քլինթոնի, զորքերի առկայությունը բարդացնում է առանց այդ էլ ծանր իրավիճակը Թուրքիայի տարածքում գտնվող սիրիացի փախստականների հետ և ավելացնում Թուրքերի հետ բախման հավանականությունը։ Վաշինգտոնը և Եվրամիությունը վաղուց արդեն հստակեցրել են իրենց դիրքորոշումը, Ասադը պետք է կամ բարեփոխումներ իրականացնի, կամ հեռանա։ Եվրոպական կառույցը նույնիսկ պատժամիջոցներ է կիրառել Սիրիայի նկատմամբ, բայց նման քայլեր նստվելուցաբանների դեռ երբևէ սպասված արդյունք չեն տվել։ Արմինա Պապյան, Հայլուր։ Նոր քաղաքը հին աղբի հսկակույտի տակ, Պիցայի հայրենիքը համարվող Նեապոլն արդեն մի քանի տարի աղբային ճգնաժամի գերին է։ Փողոցներում կուտակվել է 2000 տոննայից ավելի աղբ, որ փտում է 30 աստիճանի հասնող շոգի պայմաններում։ Մուրավետ փողոցները կամ գուցե հանրահայտ Վեզուվի հրափխի արևանությունը հունից հանել է նեապոլցիներին։ Իշխանության անգործությունից դժգոհ բնակիչները այրել են փողոցներում կուտակված աղբակույտերի մեծ մասը։ ՀՇԺ-ները ստիպված են եղել ամբողջ գիշեր մարել հրդեհի միանգամից 55 աղբյուր։ Հարավային մայրաքաղաքի փողոցներում և հրապարակներում տիրող հակասանիտարական վիճակը անհանգստացրել է Իտալիայի նախագահին, որևէ հստակ քայլ, սակայն քաղաքական վերնախավը դեռ չի ձեռնարկել։ Աճուրդով վաճառվել են արքայադուստր Ձիանայի զգեստապահարանի լավագույն նմուշները։ 14 զգեստներից առավել մեծ հետաքրքրություն առաջացրեց Էդելշտեյնի հեղինակած մուգ կապույտը։ 1985-ին Սպիտակ տանը կազմակերպված ճաշկերույթի ժամանակ Լեդիձին հենց այս զգեստով էր։ Այսօր այն վաճառվեց 800 000 դոլարով։ Աճուրդի հաջողությունը շատերը պայմանավորում են վերջին ամիսների մեծ հետաքրքրությամբ դեպի բրիտանական արքայական ընտանիք, բացի այդ արքայազն Ուիլյամը տիկնոջ հետ շուտով կժամանի Կանադա։ Հայաստանի վարչապետը ուիքենդը սկսեց Լոռվա մարզում։ Վանաձորի մանկավարժականի լավագույն շրջանավարտներն ավարտական վկայագիրը ստացան անձամբ կառավարության ղեկավարից։ 30 ալավերծի էլ ստացան կուսակցության անդամ ատոմս։ Շուտափույթ նորոգման խոստում բաժին հասավ Շաումյանի առողջության կենտրոնին, առանց ուշադրության չմնաց նաև մոտկորի նորոգվող ճանապարհը։ Տիգրան Սարգսյանի Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտում դիմավորեցին աղոհացով ու բացատրեցին, որ բուհի 40-ամյա կենսագրության մեջ առաջին անգամ է նման բարձր կարգի պաշտոնյա այցելում։ Հնչում են Հայաստանի պետական և բուհի հիմնը, ապա ելույթ է ունենում ռեկտոր Գուրգեն Խաչատրյանը, որ վարչապետին հանձնում է Հովհաննես Թումանյանի ոսկեդրոշում հատընտիրի և բուհի բարեկամների խորհրդի անդամ ատոմս։ Վարչապետն իր ելույթում նշեց, որ պետական ծրագրերում առկա է կրթության ոլորտի գերակայություն, ինչն արտահայտվում է նաև ոլորտի աշխատողների պարբերաբար բարձրացող աշխատավարձերով։ Վարչապետը հատկապես կարևորում է մանկավարժական բուհերում կրթության որակի բարձրացումը, ինչը բումերանգի ազդեցություն է թողնում տնտեսության բոլոր ճյուղերում։ Փոխմարզպետ Արսեն Դարբինյանի ելույթից հետո կառավարության ղեկավարը հանդիսավոր պայմաններում 60 գերազան շրջանավարտների հանձնեց ավարտական դիպլոմներ։ Սովորել շատ եմ սիրում և այս 6 տարիների ընթացքում ջանք ու եռան չեմ խնայել, բոլոր ուժերներ եմ դրել, որպեսզի լավ սովորեմ և հասել եմ բարձունքների, կարծում եմ։ Մանկավարժական ինստիտուտն ունի 4200 ուսանող, որից 1200-ն այս տարի ավարտել են բուհը։ Ինչպես բոլոր բարձրագույն ուսումնական հաստատություններում, այստեղ էլ այս տարի կտրուկնում ազել է դիմորդների թիվը։ Մենք ուզում ենք ընդհանրապես հայտարարություն տալ 5 մասնագիտության գծով, բայց քանի որ պետական բուհ ենք, տեր կանգնեցինք մեր անվանը և բոլոր մասնագիտությունների գծով հայտարարել ենք։ Ուղղակի պետք է կոմպլեկտավորենք, տեսնենք ինչ է ստացվում։ Մանկավարժական ինստիտուտից հետո Տիգրան Սարգսյանը այցելել Շաումյան գյուղի առողջության պահպանման կենտրոն։ Թեպետ կենտրոնն աշխատում է բավականին ծանրաբեռնված, սակայն բուրս սպասարկում կազմակերպելու պայմաններն այստեղ բացակայում են։ Վարչապետը ծանոթացավ իրավիճակին և խոստացավ միջոցներ ձեռքավորել շենքը նորոգելու համար։ Ալավերդի մշակույթի կենտրոնում վարչապետը հանդիպեց հանրապետական կուսակցության ակտիվի հետ։ Թումանյանի տարածքային կազմակերպության ղեկավար Ալավերդու քաղաքապետ Արթուր Նալբանդյանը ներկայացրեց վերջին շրջանում կազմակերպության իրականացրած ծրագրերը, ապա հանրապետական կուսակցության անդամագրված շուրջ 30 ալավերդի վարչապետից ստացան կուսակցության անդամատոմս։ Հենց հանրապետական կուսակցությունը ինքը մեծ պոտենցիալ ունի մեր երիտասարդների
նպատակները իրականացնելու եւ մենք էլ ցանկացանք ընդհանրակրվել եւ ինչ որ մեր ներդրումը ինչ որ մի կերպ ունենանք հենց այդ կազմակերպության նպատակների իրականացմանը։ Այնուհետև օգտվելով ընձեռնված հնարավորությունից ալավերտները կառավարության ղեկավարին ուղեցին իրենց հուզող հարցերը։ Ամենուր կառավարության առջև մարդիկ բարձրացնում են աշխատատեղերի խնդիրը, ասում է Տիգրան Սարգսյանը։ Համար մենք ձեռնարկում ենք միջոցառումներ, որոնց նպատակն է հրախուսել ներդրումները Հայաստանի Հանրապետությունում, մասնավոր ներդրումները, որոնք ստեղծեն նոր աշխատատեղեր։ Մասնավորապես, մենք արդեն իսկ 17 նհատ ներդրումային ծրագիր արշավացրել ենք համայնության կառավարությունում, որոնք 300 միլիոն դրամից ավելի ներդրումներ են ընդադրում, և այդպիսի ծրագրերը ստանում են ախտորոշում ավելացված արժեքի հարկին վճարման հետազոտման ձևով։ Ալավերդուց վարչապետը մեկնեց Մոտկորի գյուղախումբ։ Աթան, Անիզոր, Շամուտ եւս երեք այլ գյուղերը արտաքին աշխարհին կապող ճանապարհն արդեն 30 տարի դժվարանցանելի է։ Պետական ֆինանսավորմամբ սկսված ճանապարհի նորոգումն իրականացվում է նոր տեխնոլոգիայով։ Ամերիկյան Caterpillar մեքենայի աշխատանքին ծանոթանալու նպատակով կառավարության ղեկավարը եղավ ճանապարհի նորոգող հատվածում, ծանոթացավ աշխատանքների ընթացքին, զրուցեց մեքենան շահագործող մասնագետների հետ։ Հրաչապապինան Արման Տիտանյան, 100։ Կրթության նախարարն այսօր Սևանի Վազգենյան դպրանոցում էր, կարևորելով հոգևոր կրթության անհրաժեշտությունը, Արմեն Աշոտյանը նշում է դպրանոցի և Գևորգյան Ճեմարյանի դերը ազգային ինքնության պահպանման գործում։ Համոզված է, ժամանակն է վերարժևորել և վերահաստատել կրթության գործում եկեղեցու դերակատարումը։ Մարաթոնի եզրակացություններն էլ հիմք կլինեն հայոց եկեղեցու պատմության հին դասագրքերի վերատպման և նորերի ստեղծման համար։ Նոր ուսումնական տարում էլ դպրանոցի սաներին նախարարը խոստանում է ինտերնետային ծրորակ կապ։ Կան դեպքեր, երբ որ աղանդավորներն են ներխուժում այս առարկայի միջոցով դպրոցներ, ուսի մենք բացառենք այս ամենը, մենք Կրթության ազգային ինստիտուտին մեր անձնարել ենք, որպեսզի եկեղեցու հետ միասին իրականացնի վերապատրաստումները և միայն քրիստոնեական դաստիարակության կենտրոնի հավանության դեպքում շնորի այս կամ այն ուսուցչին համապատասխան թույլտվություն հավաստագիր, որ նա կարող է դասավանդել այս խիստ կարևոր առարկան։ Ազատության հրապարակում այսօր ժառանգության նախագահի հերթական շաբաթօրյա հանդիպումներ։ Ռաֆի Հովանիսյանն անդրադարձել է վերջին օրերի արտաքին զարգացումներին, նախագահ Սարգսյանի Ստրասբուրգյան ելույթին և Կազանյան Եռակողմ հանդիպմանը։ Հովանիսյանի խոսքով, եթե իրագործվեն նախագահի Ստրասբուրգում հնչեցրած հիմնադրույթները, ապա երկիրն իրոք բռնել է ժողովրդավարացման ուղին։ Նաֆիշացրել է Ուսակից Փոստանջանի հարցը հանրապետության նախագահին։ Քաղաքացիական հանդիպման ժամանակ Ռաֆի Հովանիսյանը անդրադարձել է երկրի սոցիալ-տնտեսական իրավիճակին ու քննադատել մետրոյի և աղբահանության սակագների բարձրացման որոշումները, իշխանությունների արտաքին և սոցիալ-տնտեսական քաղաքականության վերաբերյալ քաղաքացիական որոշումը նա խոստացավ հրապարակել հաջորդ շաբաթ։ Տեմպուսը ճարտարապետականում համալսարանում այսօր մեկնարկեց ծրագրի խորհրդատվական մարմնի հիմնադիր ժողովը։ Տեմպուսի երամյա ծրագիրը մեկնարկել է 2010-ի հունվարին, մասնակցում են Ուկրաինայի, Վրաստանի, Լատվիայի, Մոլդովայի, Իտալիայի և Պորտուգալիայի մի շարք առաջատար բուհեր, նաև Երևանի շինարարության պետհամալսարանն ու Գեղարվեստի ակադեմիան։ Այսօր ներկայացվել են մասնակիցների այցերն ու ապահովվել է ու ամփոփվել է կատարված աշխատանքը։ Կենդանաբանական այգուն նորածին Սև գայլուկ այժմ շատ ընկերներ ունի։ Նրա մասին այսուհետև հոգ կտանեն պետհամալսարանի ուսանողները։ Նախաձեռնության հեղինակ, դասախոս Ասլիկ Հովանիսյանի խոսքով, ուսանողների համար սա լավ առիթ է բուհն ավարտելուց հետո էլ հանդիպել, գալ այգի ու խնամել իրենց թալիսմանին։ Իդեպ խնամակալության նման դեպքեր կենդանաբանական այգում հաճախ են լինում։ Տարվա ավարտին ինձ մոտ միտք ծագեց անպայման ուսանողներից որևէ բան նվեր թողնել, որպես թալիսման, որպես խորհրդանիշ։ Եվ ես որոշեցի մայիսին ծնված փոքրիկ գայլուկին որդեգրել և որպես կենդանի խորհրդանիշ նվիրել իմ ուսանողներին։ Վազքով գլխավոր հրապարակից մինչև գլխավոր մարզադաշտ։ Միջազգային Օլիմպիական կոմիտեի ստեղծման առիթով արդեն ավանդական դարձած վազքարշավին մասնակցում են 13 տարեկանից բարձր բոլոր ցանկացողները։ Առաջին անգամ այս տարի ակցիային միացան նաև հեծանվորդներ և հաշմանդամներ։ Վազորդները հանրապետության հրապարակից սկսեցին վազել Ամիրյան փողոցով դեպի Մաշտոցի պողոտա և Հաղթանակի կամուրջ։ Վերջնակետը Ռազդան մարզադաշտն էր։
Եվ վերջում մեր երեկոյան առաջարկների մասին։ Ամռանը շատանում են սննդային թունավորումների դեպքերը։ Ինչից զգույշ լինել, ինչ մթերք գնել, հարցերին պատասխանում է հատուկ ռեպորտաժը «Հացի և թույն» դիտեք այս երեկո զինուժից անմիջապես հետո։ Եթե միայն երեք օրից հայտնի դարձավ Մբարաշանի թունավորման մասին, հատուկ ռեպորտաժն այն տեղ էր հենց առաջին պահից։ Պատմեք ինչա պատահել։ Ինչու թունավորվեցին մարդիկ եւ ինչի մասին է լռում հայ ջերմուղը, պատմում են նախկին աշխատակիցները։ Եվ արդյոք այն չի սպառնում ավելի մեծ աղետով։ Անխուսափելին մահվան դեպքեր։ Մտքեր, որ սպառում ենք սնունդ, որ վաճառում են։ Միջի հիմա ոնց է աշխատել։ Խոզիպես։ Ինչպես է արտադրվում այսօրվա սննդամթերքը։ Վեճվեճները չի։ Ինչպես է վաճառվում։ Ոչ քաշ կա, ոչ գին կա։ Ու ինչու է ամեն ինչ այդքան աղետալի։ Որսես չներ մի ծովիստով Հայաստան կա։ Հատուկ ռեպորտաժի հանրային հետաքրքրության թողարկումների թունավորումների, թունավոր սննդի եւ օրգանիկ մթերքի մասին։ Հաց ու թույն։ Հաճելի երեկո է, մաղթում մնացեք առաջինի հետ։